Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա նոյեմբերին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է կլիմայական նորմայից բարձր մոտ 1 աստիճանով, տեղումների քանակը նորմային մոտ։ Մեզ սպասվում է նորմայից մի փոքր տաք և չափավոր տեղումներով նոյեմբեր, որոնք հիմնականում կդիտվեն նոյեմբերի երկրորդ տասնօրյակից հետո։ Իսկ նոյեմբերի 4-ին մեր երկիրը կգտնվի հզոր անտիցիկլոնի ազդեցության գոտում, որ առաջիկա 5 օրերին կմնա մեր տարածաշրջանում, ապահովելով մթնոլորտային անդորր։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն էլ էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը կդիտվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն, Նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Գեղարքունիքում այս գիշեր սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։ Լոռիում գիշեր կգրանցվի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 10-ից 14, Տավուշի հովտային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն է, իսկ նախալեռներում գիշերը 1-ից 5, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում գիշերային ժամերին արդեն առանձին հատվածներում կգրանցվեն բացասական ջերմաստիճաններ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 5, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն, Արմավիրում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն է, նախալեռներում գիշերը 1-ից 4, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 14 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 4-ից 8, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 3-ից 5, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։